վարչապետի պաշտոնում Նիկոլ Փաշինյանն առաջին անգամ պատասխանել է լրագրողների հարցերին։ Վարչապետի առաջին ասուլիսը տեղի էր ունեցել Արցախում։ Երևանում այս ձևաչափով հանդիպումն առաջինն էր։ Նիկոլ Փաշինյանը մոտ 2.5 ժամ պատասխանել է կոռուպցիայի դեմ պայքարի, տնտեսական զարգացման առաջնահերթությունների, կադրային քաղաքականությանը վերաբերող հարցերին։ Անդրադարձել է նաև Հայաստանի առաջին նախագահի հետ հանդիպմանը։ Վարչապետը մանրամասնել է, որ հանդիպումը կայացել է Լևոն Տեր-Պետրոսյանի նախաձեռնությամբ, կառավարական առանձնատանը։ Խոսակցության հիմնական թեման եղել է Ղարաբաղյան կարգավորումը, որի վերաբերյալ ըստ նրա որևէ նոր տեղեկություն չի ստացել։ Ուզում եմ հասկանալ, ինչու ենք մենք ուզում քննարկել մեր պատրաստակամությունը փոխզիջման գնալու, եթե ակնհայտ է, որ Ադրբեջանը պատրաստ չէ գնալու փոխզիջման։ Երբ որ մենք ուղերձ կստանանք, որ Ադրբեջանը նույնպես հակված է փոխզիջման, կամ Ադրբեջանը հակված է փոխզիջման, մենք ենք ժամանակ քննարկենք ընդ որում ոչ թե կառավարության մակարդակով, այլ այսպես ասած ազգովի, մեզ համար փոխզիջման ինչ սահման գոյություն ունի։ Ես ձեզ կարող եմ ասել մի բան։ Բացառում է Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման այնպիսի լուծում, որը ընդունելի չի լինի մեր ժողովրդի համար։ Ասուլիսի ընթացքում հնչած հարցերից զատ Նիկոլ Փաշինյանը պատասխանել է նաև Գյումրու ցայք հեռուստաընկերության լրագրող օպերատոր Արթուր Մարկարյանի հարցին, այն մասին, թե 88-ի երկրաշարժից անցել է 30 տարի, սակայն ինչպես Գյումրիում, այնպես էլ Շիրակի մարզում անօթևանության խնդիրը վերջնականապես լուծում չի գտել։ Աղետից 30 տարի է անցել, իսկ Գյումրիում եւ Շիրակի մարզում վերջնականապես չի լուծվել անօթևանների բնակարաններով ապահովելու հարցը, եւ վերջնականապես Գյումրին կտերպազատվի աղետի կոտի հասկացողությունից։ Շնորհակալություն։ Գիտեք, հիմա ամենակարևոր խնդիրը իրավիճակը իսկապես արձանագրելն է, թե ինչ է տեղի ունենում եւ ինչ է տեղի ունեցել այս ընթացքում։ Որտեւ օրինակ, երբ որ խոսվում է Գյումրիում նոր բնակարանաշինություն իրականացնելու մասին, ցանկացած քննարկման ժամանակ լինում է մասնագետներ, ովքեր ասում են, դա ուղղակի լուրջ պրոբլեմ է, որովհետև այսօր Գյումրիում բազմաթիվ թափուր դատարկ բնակարաններ կան, եւ շուկայում կան վաճառքի հանված տներ, որոնք բնակեցված չեն, եւ հետեւաբար, եթե այնտեղ նոր բնակարանաշինություն տեղի ունենա, կարող է Գյումրիի ամբողջ այդ անշարժ գույքի շուկան փլուզվել, եւ բնակարանները, գները ուղղակի զրոյանալ։ Սա մի իրավիճակ է, որ մենք պետք է իսկապես դրջորեն հասկանանք։ Պատկերացնում եք, մենք ասում ենք բան անտուն մարդիկ մի քաղաքում, որտեղ ըստ ես այս պահին այն տեղեկությունները, որ ստանում ենք քաղաքաշինության կոմիտեից, բազմաթիվ դատարկ բնակարաններ կան։ Եվ հետևաբար այստեղ շատ նուրբ հարց է պետք է քաղաքականությունը որոշել եւ որոշել, թե ինչ անել, ինչ ճանապարհով գնալ, ովքեր են տնակներում ապրող քաղաքացիները, ինչ հանգամանք, ինչ հա տեղի ունեցել նրանց հետ։ Որտեւ ես օրինակ իմացա, ես ինձ ասել են համեմատ, եթե սխալ այդ տեղեկատվությունը, խնդրում եմ ներողամիտ թող, գտնվեն հարգելի գյումրեցիները, բայց քանի որ քննարկում ենք, ուզում եմ իմանալ, թե ինչ շրջանակում են։ Օրինակ ինձ ասում են, որ տնակների արգու վաճառքի երևույթ կա Գյումրիում։ Ինչ է նշանակում, որ մարդը իր, ենթադրենք, օրինակ բնակարան է ստացել, իր տնակը վաճառում է, օրինակ հարակից գյուղերից մեկի բնակչին, ով գալիս է եւ գնում այդ տնակը եւ այդտեղ ապրում է։ Պետք է հասկանալ, իսկապես կան այդպիսի երևույթներ, թե չկան։ Եթե կան այդպիսի երևույթներ, ինչ է սա նշանակում եւ ինչ մոտեցում մենք պետք է ցուցաբերենք, եւ դատարկ տների խնդիրը մենք ինչպես պետք է այս բալանսը ապահովենք, որովհետեւ ընդունեք, որ այստեղ իսկապես առնվազն հարցեր կա, որ պետք է լրջորեն խորանալ։ Իսկ Գյումրիում մնացած ենթակառուցվածքների մասով ծրագրեր են իրականացվում, եւ այդ ծրագրերը մենք հույս ունենք իրականացվեն, եւ հույս ունենք, որ այնտեղ ներդրումային նաեւ ծրագրեր կան,
Եվ էլի ես քանի դեռ դա շատ կոնկրետ չի, չեմ կարող, չեմ ուզում որևէ բան նույնիսկ ասել, եւ հույս ունենք, որ աշխատատեղերի եւ աղքատության խնդիրները այնտեղ այս ընդհանուր տնտեսական փոփոխություններին համընթաց լուծումներ կստանան։ Իսկ ձեր ասած խնդիրը իհարկե մեր ուշադրության կենտրոնում է, եւ այս իրավիճակը մենք պետք է ավելի մանրամասն հասկանանք, իմ ասած ուղղակի դետալները ճշտելու եւ հասկանալ մենք ինչ պետք է անենք, պետք է այնտեղ նոր բնակարանաշինություն իրականացնենք ձեր ասած խնդիրը լուծելու համար, թե պետք է ապահովենք, որպեսզի գնումներ իրականացվեն բնակարանների։ Գենցաղային պայմանների ձուր քայքայված տնակը որպես կացարան մոտ 20 տարի է ծառայել։ Մայրը 3 զավակի հետ մի կերպ է կարողացել դիմակայել անմարդկային պայմաններին։ Շատ դժվար ծրդին հաղթահարում եմ, շոկին հաղթահարում եմ, լողանալուն հաղթահարում եմ շատ դժվարությունով, կատոցներին հաղթահարում եմ։ Սա ինչ-որ իմ կյանքիցս մի 5 տարի պակսի։ Տիկին Նայրան այսօր հյուրեր ունի Հայաստան համահայկական հիմնադրամի ներկայացուցիչները։ Գյումրեցի ընտանիքին առաջին անգամ չէ, որ հյուրընկալվում են։ Որոշ ժամանակ առաջ նույն տնակում Գերմանիայի տեղական մարմնի ատենապետ Ժիլբեր Մոմջյանն էր եղել ու խոստացել զբաղվել ընտանիքի բնակարանային խնդրով։ Այժմ վերջինս հատուկ Մարտիրոսյաններին անակնկալ ունի։ Այս տունը հանցնելի Պարոն Վարդան Պարտամյանի կողմից, որտեղ գներեք, որ մենք չգի գնանք բարձրացել, որտեղ թե ժամանակի կարևոր, թե որոշ հարցի բաներ կարևոր, շատ սպառված են, և հուսամ թե կան դարի կան կու անպայման ձեզ գահանդիպենք։ Անսպասելի, բայց միևնույն ժամանակ 20 տարի սպասված պահը վերջապես իրականություն է։ Անչափահաս երեխաներն այսօրվանից անցյալում կթողնեն տնակային հիշողությունները։ Ժոր չէ կորսը, չէ բանալին։ Ու մոտա։ Հաստատ։ Գրպանը ծակչի։ Ուրեմն գնացինք։ Մուշ երկու թաղամասը Մարտիրոսյանների նոր հասցեն է։ Տան շեմից ներս առաջինը տան ավակն է ոտք դնում։ Վերանորոգված, կահավորված ու բոլոր հարմարություններով ապահոված բնակարանը մոռացնել կտա տնակային գորշ տարիները։ Շատ Ես մի հրաշալի ընտանիք է, եւ մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի տեսնում ենք, որ արդեն սերունդներ կան, որ տնակում ծնվում են, ապրում են, ամուսնանում են, հաջորդ սերունդն է ծնվում, եւ միանշանակ այդ, չգիտեմ, անիծված շրջանը պետք է կարողանանք ինչ-որ ձևով կոտրել, եւ շատ ուրախ եմ, որ այստեղ 2 տարեկան փոքրիկը, ասում եմ, կմոռանա շատ արագ, կմոռանա, որ ինքը երբևիցե տնակում է ապրել։ Արթուրն ու Հարությունը սենյակն անմիջապես ընտրեցին, երկու եղբայր նույն սենյակում կքնեն։ Առաջին գործն ընկերներին հրավիրելը կլինի, ինչի մասին վաղուց էին երազում։ Գրել են կորսիկ դեն մեր սենյակի, իսկ կողքինը մամայինս ու քուրիկինս։ Արդեն մենք ունենանք մեր սեպական սենյակը, ոչ թե կքնենք մեր Թոմիկի զալում, մենք ունենանք սեպական անգողինը, կռավատը։ Սա Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից գնված 39-րդ բնակարանն է։ Գործընթացը լինելու է շարունակական մինչ այն պահը, երբ Գյումրին վերջնականապես կազատվի ժամանակավոր կացարաններից։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Գյումրու Ռուսթավելի և Վարպետաց փողոցների խաչմերուկում գտնվող արհեստագործական արվեստանոցին Հարող Մայթեզրը քանդվում է։ Այն սալիկապատվել էր նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի ծրագրով, սակայն ջրահեռացման համակարգը թերություններով է կառուցվել, ինչի արդյունքում արվեստանոցը վնասվում է։ Նաև ճարտարապետական տեսքն է խաթարվել քանդելու որոշում Գյումրիում, Իտալիայի պատվո հյուպատոս Անտոնիո Մոնտալդոյի ձեռքին չկա, սակայն վերջինս հրաժարվել է պարզաբանում տալ։ Նա պահանջում է հանդիպում Գյումրի համայնքի ղեկավար Սամ
Սամվել Բալասանյանի հետ, թե ինչու է քանդել Մայթը Իտալիայի պատվո հյուպատոսը, կպարզաբանի միայն լրագրողների ներկայությամբ Սամվել Բալասանյանի հետ հանդիպման ժամանակ։ Համայնքապատկան տարածք է, դա ընտանուր Մայթն է, ինքնակլուխ քանդում է, եւ պատճառաբանությունը հետեւյալն է, որ ժամանակին ճարտարապետական հարցը չի լուծվել, նոր ճարտարապետական հարց է պետնել, այստեղ ոչ մի դեպքում ոչ մեկին իրավունք չէր տալիս քանդելու, եթե հարցեր կար, դա պետք է քննարկվեր նախագծողների հետ, որպեսզի եթե իրոք նման խնդիր կա, մենք կդնենք նոր լուծումներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա է գտնվել ոստիկանության կոլեգիայի նիստի բացմանը, որում քննարկել են 2018 թվականի առաջին կիսամյակին ոստիկանության ստորաբաժանումների կողմից իրականացված օպերատիվ ծառայողական գործունեության վերաբերող հարցեր։ Իր խոսքում վարչապետը մասնավորապես անդրադարձել է համակարգի առջև դրված խնդիրներին և դրանց լուծման հնարավորություններին։ Կառավարության ղեկավարի խոսքով վարչապետի պաշտոնը ստանձնելու հենց առաջին օրը հղած իր քաղաքական ուղերձները շարունակում են մնալ նույնը։ Այդ ուղերձները շարունակում են մնալ նույնը եւ այդ ուղերձները հրապարակային նույն են, ինչ ես մտածում եմ եւ ինչ ցանկանում եմ եւ կարծում եմ պարոն Սիկյանը կհաստատի, որ այսպես ասած աշխատանքային մեր քննարկումների ոգին եւ բովանդակությունը նույնիսկ մի միլիմետրով չի տարբերվում այն բովանդակությունից, որ գոյություն ունի հրապարակային։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք արձանագրենք ոստիկանության որպես վարչապետի ենթակա մարմին հետագա գործունեությունը։ Հայաստանում օրինականության հաստատումը կատարյալ առաջնահերթություն է բոլորիս համար։ Եվ Հայաստանում օրինականության հաստատման կարևորագույն ուղակներից մեկը Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն է, և այստեղ մենք պետք է հստակ գիտակցենք, որ հանցավորության դեմ պայքարում նույնպես առաջամարտիկը հենց պետք է լինի ոստիկանությունը։ Այսինքն ոստիկանության գործունեության արդյունքում մենք պետք է հստակ արձանագրենք քրեացին իրավիճակի էական և տեսանելի փոփոխություն Հայաստանի Հանրապետությունում, և այդ քրեացին իրավիճակի էական փոփոխությանը հասնելու համար մենք պետք է համոզված լինենք, որ ոստիկանությունում ղեկավար կազմը հստակ գիտակցում է այս անելիքը և պրոֆեսիոնալ աշխատանքային կենսագրության մակարդակով պատրաստ է իրագործել այդ գործառույթը։ Հաջորդ կարևորագույն խնդիրը, որ դրվում է ոստիկանության առաջ հանցավորության կազմակերպված հանցավորության դեմ պայքարն է, և այս համատեքստում կոռուպցիայի դեմ պայքարը և կոռուպցիոն երևույթների դեմ պայքարը, չարաշահումների դեմ պայքարը, որը նույնպես կարևորագույն ուղղություն է ոստիկանության գործունեության համար։ Եվ ես կարող եմ ուրախությամբ նշել, որ վերջին օրերին ես ստանում եմ տեղեկություններ, որոնք հիմք են տալիս ասելու, որ ոստիկանության գործունեության արդյունավետությունը այս ուղղությամբ սկսում է էական փոփոխություններ ունենալ, ինչը անկեղծ ասել ինձ շատ ուրախացնում է։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է Հայաստան և Ռուսաստան իրողություններ, խնդիրներ և հնարավորություններ գիտաժողովին մասնակցելու նպատակով Հայաստանում գտնվող Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի Պրիմակովի անվան համաշխարհային տնտեսության և միջազգային հարաբերությունների ինստիտուտի միջազգային անվտանգության կենտրոնի առաջատար գիտաշխատող Ստանիսլավ Իվանովին, Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի կենտրոնական Ասիայի և Աֆղանստանի հարցերի ուսումնասիրությունների կենտրոնի ավագ գիտաշխատող Լեոնիդ Գուսիևին և Ռուսաստանի պետական հումանիտար համալսարանի տարածաշրջանային և արտաքին քաղաքականության ամբիոնի դոցենտ, միջազգային հարցերով ռուսաստանյան խորհրդի և Գորչակովի հիմնադրամի փորձագետ Սերգեյ Մարկեդոնովին։ Ողջունելով նրանց, նախագահ Սարգսյանը համոզմունք է հայտնել, որ գիտաժողովը դրական ազդեցություն կունենա հայ-ռուսական միջպետական հարաբերությունների զարգացման վրա։ Զրուցակիցները համակարծիք են եղել, որ չպետք է սահմանափակվել ձեռքբերածով, անհրաժեշտ է հայ-ռուսական բարեկամության լավագույն ավանդույթները պահպանելով ձգտել առավելագույնս օգտագործել տարբեր
տարբեր ոլորտներում առկա մեծ ներուժը, նախանշել փող գործակցությունն ընդլայնելու նոր ուղիներ եւ հնարավորություններ։ Վստահություն բառը ցանկացած հարաբերությունների համար խիստ կարևոր է, եթե չկա վստահություն կողմերի միջև, ապա համագործակցությունը, գործընկերությունը ինչ-որ պահի կկանգնի։ Հայաստան և Ռուսաստան իրականություն խնդիրներ և հնարավորություններ խորագիրը կրող համաժողովին հայտարարել է Եվրոպական ինտեգրման և իրավունքի կենտրոնի տնօրեն Արթուր Ղազինյանը։ Նրա խոսքով հայ-ռուսական հարաբերություններում նշմարելի է վստահության պակասը։ Դա ռուսական արտաքին քաղաքականության իր մերձավոր հարևանների, հատկապես նախկին ԽՍՀՄ պետությունների նկատմամբ վարվող քաղաքականության առանցքային էլեմենտն է։ Եթե մենք ուշադրություն դարձնենք պատմությանը, ապա կտեսնենք, որ Ռուսաստանի արևմտյան ամբողջ հատվածում ընթանում են գործընթացներ, որոնք ոչ այնքան բարենպաստ են Ռուսաստանի համար։ Վերջին ՆԱՏՕ-ի գագաթաժողովը, որտեղ հայտարարվեց, որ Վրաստանը եւ Ուկրաինան առաջիկայում կանդամակցեն ՆԱՏՕ-ին, դերևս դրավառ ապացույցն է, ինչը իհարկե այս պահին լրացուցիչ սրացում կհաղորդի Ռուսաստան արևմուտք հարաբերություններին։ Ռուսաստանի հարավկովկասյան քաղաքականությունը, ընդհանրապես եւ Հայաստանի հանդեպ վարվող քաղաքականությունը մասնավորապես զերծ չէ այս հիմնախնդրից։ Ռուսաստանի հանդեպ Հայաստանում իրականացվող գործընթացների հանդեպ ստեղծվել է մի այսպիսի անվստահության մթնոլորտ, որտեղ որ կասկածվում են անընդհատ ինչ-որ դավադրության մեջ։ Այսինքն փորձ է արվում հայերին և Հայաստանը պահել առավելագույն կառավարման տակ։ Քանի որ Հայաստանի մասնակցությունը որևէ արևմտյան միջոցառման դիտարկվում է որպես դավաճանություն ռուս փորձագետների կողմից, հատկապես ինչ-որ գնահատականները, եւ այս առումով Ռուսաստանի կողմից արտաքին քաղաքականության հիմքում դրված գաղափարախոսական հենքը դերևս չի նպաստում փոխգործակցության իրական հնարավորությունների բացահայտման եւ վերացման։ Վճռաբեկ դատարանի դիմաց այսօր բողոքի ակցիա են անցկացրել Պաշտպանություն Ժիրայր Սեֆիլյանի գործով 3 տարվա ազատազրկման դատապարտված Արթուր Մովսիսյանի։ Նշենք, որ Ժիրայր Սեֆիլյանի գործով բոլոր անվաստանյալների խափանման միջոցը փոխվել է բացառությամբ Արթուր Մովսիսյանի եւ նա է միայն գտնվում անազատության մեջ։ Արթուր Մովսիսյանը պահանջում է փոխել իր խափանման միջոցը եւ ի նշան բողոքի արդեն 4-րդ օրն է հացադուլի մեջ է գտնվում։ Հիշեցնում եմ ձեզ, որ ձեր բաժան եւ պատժիչ համակարգի արդյունքում ժամանակին հացբերողը իր իրավունքների պաշտպանության հետևանքով մահացավ, սպանվեց ձեր համակարգի կողմից։ Այսօր Արթուր Մովսիսյանը իր իրավունքների պաշտպանության համար նույնպես հայտարարել է հացադուլ։ Անգամ քրեական չեն, մենք ընդամենը փակել ենք դատարանի մուտքը։ Եթե կարելի է ծայրահեղ անհրաժեշտության դեպքում քրեական հանցագործություն կատարել, անգամ այդ դեպքում ծայրահեղ անհրաժեշտության դեպքում ինչ-որ դատարանի դուռ փակելը և խաթարելը բնականոն աշխատանքին կարելի է, դատարանն է ոտնահարել արդարադատությունը։ Շարունակվում է Հայաստանի փոխվարչապետ Արադ Միրզոյանի այցը Միացյալ Նահանգների մայրաքաղաք Վաշինգտոն։ Իր այցի շրջանակում Հայաստանի փոխվարչապետը շարունակեց հանդիպումներ ունենալ ամերիկացի կոնգրեսականների հետ։ Երեկոյան փոխվարչապետ Միրզոյանը հանդիպեց Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պարատի ժողովրդավարության համագործակցության հանձնաժողովի համանախագահ հանրապետական կոնգրեսական Փիթեր Ռոսկամի հետ։ Հանդիպանը փոխվարչապետը ներկայացրեց Հայաստանում առկա իրավիճակն ու ընթացող փոփոխությունները, ընդգծելով, որ նոր իշխանությունները երկիրը տանում են ժողովրդավարության, մարդու իրավունքների պաշտպանության և ազատ մրցակցային տնտեսության հաստատման ճանապարհով։ Ներկայացնելով Հայաստանում առկա քաղաքական իրավիճակը, Միրզոյանը նշեց,
նշեց, որ Հայաստանի խորհրդարանը չի արտացոլում հասարակության իրական տրամադրությունները, ուստի մինչև ապրիլ ամիս տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այս առումով փոխվարչապետը ընդգծեց ամերիկյան կողմի հետ համագործակցության ու ամերիկյան օժանդակության ներառյալ տեխնիկական օգնության տրամադրման կարևորությունը։ Ժողովրդավարության համագործակցության հանձնաժողովի համանախագահ կոնգրեսական Ռոսկոմը ողջունեց փոխվարչապետ Միրզոյանին և ներկայացրեց իր գլխավորած հանձնաժողովի հիմնական առաքելությունը։ Սա յուրահատուկ երկկուսակցական հանձնախումբ է։ Մենք համագործակցում ենք աշխարհի բազմաթիվ երկրների մեր գործընկերների հետ, ինչպես խորհրդարանական շփումների, այնպես էլ առանձին խորհրդարանի անդամների հետ երկխոսության միջոցով։ Ըստ կոնգրեսականի, ընտրությունները կարևոր են, սակայն կարևոր են նաև այն զարգացումները, որոնք ընթանում են ընտրությունների միջև ընկած ժամանակահատվածում։ Փոխվարչապետի հետ հանդիպմանը մասնակցեց նաև քաղաքագիտության պրոֆեսոր Դեյվիդ Պրայսը, ով վերոյշյալ հանձնաժողովի հիմնադիրներից է։ Միացյալ Նահանգների իր այցի ընթացքում փոխվարչապետ Արարատ Միրզոյանը այցելեց նաև Վաշինգտոնում միջազգային հանրապետական հաստատության կենտրոնական գրասենյակ։ Այստեղ փոխվարչապետը հանդիպում ունեցավ ինստիտուտի նախագահ Դենիել Թվինինգի ու եվրասիական հարցերով ծրագրի տնօրեն Ստիվեն Նիքսի հետ։ Դենիել Թվինինգը ողջունելով փոխվարչապետին իրենց գրասենյակում ընդգծեց Հայաստանում ընթացող զարգացումների կարևորությունը։ Ողջ աշխարհը հետևում է, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Շատ ոգևորիչ է տեսնել, թե ինչպես է հայ ժողովուրդը տեր կանգնում իր ճակատագրին։ Փոխվարչապետ Միրզոյանն իր հերթին ընդգծեց, որ իր այցի հիմնական նպատակն է խորացնել ու ամրապնդել Հայաստանի համագործակցությունը միջազգային գործընկերների հետ։ Փոխվարչապետը վերահաստատեց Հայաստանի գործող իշխանությունների որդեգրած քաղաքականությունը Հայաստանի ժողովրդավարացման հարցում։ 88-ի աղետից 30 տարի անց Գյումրին վերածնունդ կապրի վերափոխվելով Պարի միջազգային կենտրոնի։ Բալետ 2021 հիմնադրամը նախաձեռնել է նոր ծրագիր, որը հնարավորություն կընձեռի գյումրեցի երեխաներին բացահայտել բալետի արվեստն ու հմտանալ դրանում։ Գյումրու սրտում կհիմնվի Խարատյան փորձարարական արվեստի կենտրոն, որի շինարարական աշխատանքները կմեկնարկեն 2019 թվականին, իսկ բացումը տեղի կունենա 2021-ին։ Այն կվերածվի որպես կատարողական արվեստի ժամանակակից բազմաֆունկցիոնալ ներկայացում ների դալիճի, որը հանդես կգա Պարի նոր մոտեցումներով։ Նախագծի շրջանակներում ժողովրդական արտիստ Ռուդոլֆ Խարատյանն ու Վաշինգտոնի ազգային բալետի մենապարուհի Սոնա Խարատյանը Գյումրիում են։ Նրանք հանդիպել են Գյումրու հայրենիքի սաների հետ, երեխաներին ներկայացրել Պարի իմաստային բացատրություններն ու պատմել իրենց անցած պարային արվեստի ուղու մասին։ Սոնա Խարատյանը ցուցադրելով բալետի շարժումները ոգևորել է նրանց հաջողության հասնելու իր բանաձևով։ Գյումրին շատ մեծ բան ունի, պոտենցիալ ունի, որտեղ Գյումրին, եթե հինից վերցնենք, ինքը Հայաստանի ամենաինտելիգենցիան էստեղ ապրի ու էստեղ էլ ապրում։ Հիմա երրորդ generation-ի մեջ իրանց որ քերես տեսնես, որ բան են, ինտելեկտուալներ են բոլորը, ու արտաքին ձևին չխապնվենք այսօր, իրենք հարցի բաներն են, երզրումից են, այդ ճարտերից փախած, այն ժողովուրդն է, որը կարիքը ունի և համաշխարհային բաները, կենտրոնները կարիք ունեն գյումրեցիների, որ իրենք տան, և Գյումրին կարիք ունի ինքը վերցնի, այսինքն ինքը մի հատ մեխանիզմ պիտի դառնա, որ արտահանի մեր արժեքները, ու Գյումրին այն մաքուր դաշտն է, այն մաքուր հզոր տեղն է, հենց այդ շենքին նայում ես, այդ հզորությունը զգում ես, որ անգամ ինքը բան է, փլատակա, մենակ այդ ֆասադն է, բայց այնքան հզոր է, որ ասում ես, ոնց կարող է, այսինքն ժամանակն է, որ ինքը վերականգնվի ու իր լիովին ֆունկցիաները կատարի։ Այս կենտրոնի եւ մեր որդեգրած քաղաքականության ամենակարևոր բաղկացուցիչը հենց միշտ ձգտելն է դեպի կատարելիության, իհարկե համոզված լինելով, որ դրան հասնելու ճանապարհը շատ-շատ հեռու է, և կարծում եմ որևէ մեկը չի էլ հասնում դրան, այդուհանդերձ մենք ձգտում ենք անընդհատ վերև։ Եվ նման հանդիպումները շատ կարևոր են, որովհետև վարպետության դաս ստանալ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռուդոլֆ Խարատյանի կողմից և նրա դստեր Վաշինգտոն բալեի առաջատար մենապարուհու կողմից, կարծում եմ ամենօրյա բան չէ, և շատ-շատ ուրախ է կենտրոնը դրա համար, որ այսօր այդպիսի հյուրեր ունենք,
եւ նաեւ այն ծրագիրը, որի համար նրանք ժամանել են Գյումրի, շատ կարեւոր է մեր քաղաքի ընդհանրապես Հայաստանի Հանրապետության համար առաջին հերթին նախ վերականգնել այն հաստատությունը, որը ժամանակին եղել է կարևորագույն մշակութային կենտրոն, եւ բացի այդ ստեղծել պարային դպրոց, որը ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանի համար պիտի լինի, այլ նաեւ համաշխարհային կենտրոն պիտի դառնա պարարվեստի։ Հելսինկիում ԱՄՆ-ի և Ռուսաստանի նախագահների միջև անցկացված հանդիպման ժամանակ Վլադիմիր Պուտինը ներկայացրել էր առաջարկ։ Նա ասել էր, թե ԱՄՆ-ի հատուկ հետաքննիչ Ռոբերտ Մյուլլերը կարող է այցելել Ռուսաստան և հարցաքննել այն 12 պաշտոնյաներին, որոնք Մյուլլերի կարծիքով կարող են կապ ունենալ ԱՄՆ-ի նախագահական ընտրությունների ժամանակ ռուսական կողմից միջամտություն ցուցաբերելու փորձերի հետ։ Սակայն ասել էր Պուտինը, դրա դիմաց Կրեմլը պիտի ստանա 11 այն ամերիկացներին հարցաքննելու հնարավորություն, որոնք ըստ Ռուսաստանի կասկածների իրականացրել են անօրինական գործունեություն իր տարածքում։ Ի դեպ, այդ 11 անձանց մեջ է մտնում նաև Ռուսաստանում ԱՄՆ-ի նախկին դեսպան Մայքլ Մակֆոլը։ ԱՄՆ-ի պետդեպարտամենտը հերքում է Ռուսաստանի այս մեղադրանքները, դրանք համարելով բացարձակ անհեթեթություն, սակայն Սպիտակ տունը Պուտինի առաջարկը մերժելու նշաններ ցույց չի տալիս։ Պուտինը 5-7 օրը դատապարտել է իր խոսքերով ասած այն ուժերին, որոնք Միացյալ Նահանգներում փորձում են խեղել Թրամփի հետ իր հաջողված բանակցությունները և ներքին պայքարի պատճառով զոհաբերել ռուս-ամերիկյան հարաբերությունները։ Նա նշում է, որ դրա արդյունքում կարող է վտանգի տակ դրվել START պայմանագիրը, որի ժամկետը լրանում է 1.5 տարուց։ Հիշեցնենք, որ 2010 թվականին Ռուսաստանի ու ԱՄՆ-ի միջև կնքված այս պայմանագիրը պարտավորեցնում է կողմերին կրճատել ռազմավարական նշանակության միջուկային զենքերը։ Եվ մինչև կողմերը քննարկում են միմյանց տարածքներում հարցաքննություններ անցկացնելու հարցը, ԱՄՆ-ի հետաքննությունների դաշնային բյուրոյի տնօրեն Քրիստոֆեր Ռայը հայտարարում է, թե Ռուսաստանը շարունակում է ԱՄՆ-ում ներգործություն հաստատելու իր գործողությունները։ Նրա խոսքերով այդ գործողությունները թեև ներկապահին թույլ են, սակայն կարող են անցնել հաջորդ փուլ, եթե դրանք չկանխվեն։ Այլ հաղորդագրությունների համաձայն ԱՄՆ-ում ձերբակալել են լրտեսության կասկածներով ռուս ևս 1 քաղաքացու։ Facebook-ի հիմնադիր ղեկավար Մարկ Ցուկերբերգը ռեքդին տված հարցազրույցում ասել է, որ ընկերությունն ապացույցներ ունի առ այն, որ Ռուսաստանն իրոք փորձել է միջամտել 2016 թվականի նոյեմբերին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններին։ Միլիարդատերը նշել է, որ այդ առումով ակնհայտ ապացույցներ կան։ Թերևս ընտրություններից առաջ մենք նկատել էինք Ռուսաստանի ռազմական հետախուզության մաս կազմող հաքերային խմբին։ Նրանք հարցակումներն իրականացնում էին հիմնականում ավանդական մեթոդներով։ Դա պարզելուց հետո մենք տեղեկացրինք հետաքննությունների դաշնային բյուրոին։ Երբ 2016 թվականին նախընտրական արշավի ժամանակ նկատեցինք նույնպիսի ակտիվություն, տեղյակ պահեցինք և դեմոկրատներին, և հանրապետականներին, պատմել է Ցուկերբերգը։ Հերթական միջադեպն է տեղի ունեցել Բուլղարիայի Պլովդիվ քաղաքում հայկական խմբավորումների միջև։ Անհայտ անձի ինքը են հայ առևտրականների միկրոավտոբուսը։ Նա աշխատում է ռուսկի բազար շուկայում։ 2017 թվականի նոյեմբերին նույն ռուսկի բազարում հայերը դանակահարություն էին իրականացրել։ Հովանեսյան ազգանունով տուժածը հրաժարվել էր հայրենակիցների դեմ ցուցմունք տալ։ Տեսախցիկները ֆիքսել են մարդկանց, որոնք մեքենայի վրա վառելիք են լցնում։ Մի քանի ժամ անց ոստիկանները ձերբակալել են 4 հայի, բայց նրանք ալիբի են ունեցել։ Միսուրի նահանգում Table Rock լճում զբոսաշրջային մոտորանավակ է խորտակվել, 11 մարդ մահացել է, նավում 31 հոգի է եղել։ Փրկվածներից մի քանիսին տարբեր վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Հոնդուրասի մայրաքաղաքում շարունակվում են անկարգությունները։ Ցուցարարները բողոքում են վառելիքի գնի աճի դեմ, բախումներ են գրանցվել ոստիկանների հետ, իրավապահները ստիպված են եղել ջերցան մեքենաներ և արցունքաբեր գազ կիրառել։ Honey, get inside. Այովանահանգում տորնադոն ավերածություններ է առաջացրել, բնակիչներին տարհանել են, մի քանի մարդ վիրավորվել է։ Պելլա քաղաքում տարերքը լուրջ վնաս է հասցրել մի ձեռնարկության, որի աշխատակիցներից տուժել են և հոսպիտալացվել։ Մարշալթաունում վնասվել է նաև քաղաքային հիվանդանոցներից մեկը և քաղաքային դատարանի պատմական շենքի աշտարակը։ Կայանե Անտինյան, Կարեն Թաթևոսյան, այսօր։